Wedding ընկերությունը ներկայացնում է։ Մեր սիրելի մայրաքաղաքի Երևանում կա մի գողտրիկ անկյուն, հեքիաթային մի աշխարհ, որը կոչվում է Այլ։ Իմացիր և արարիր, այս նշանաբանն է ուղորդում այս պատմության հերոսներին, որոնք մեր սաներն են, Այբի սաները, հեքիաթ, որի անունը Այբ է, և հերոսներ, որոնք մեր ներկան են և ապագան։ Այդ դպրոցում երեխաները առավոտից մինչ երեկո հաճելի ժամանակ են անցկացնում ուսումնառության զուգահեռ։ Այստեղ մենք հավաքվել ենք հրաշք 16 երեխաների հետ միասին և կազմել մի ընտանիք։ Այբը համարվում է հայտնի դպրոցներից մեկը։ Այբ դպրոցը սկսել է ավագ դպրոցից և իջել տարական դպրոց։ Իմ դպրոցը շատ լավն է, ծաղիկներով, նկարներով։ Այնտեղ կան խաղալիքների դրսեր։ Մենք դպրոցում խաղում ենք, դասեր ենք անում և նկարում ենք։ Ամեն մի դասը լավ ուսուցիչներ է, իսկան գնում եմ այդքան շատ բան եմ իմանում, այդքան ուզում եմ ավելի շատ գնել։ Սպորտի և արվեստի դասերի և ակումբային աշխատանքների շնորհիվ Այբի աշակերտները զարգանում են ոչ միայն մտքով, այլ նաև հոգով ու մարմնով։ Ընկերարուսակի դասին մենք պետք է լուռ մնանք, որ մեր ընկերը երգում է, մենք էլ որ իրան չխանգարենք, ինքը դեռ չմոռանա, մեր դասատուն դեռ չսովորացել։ Մենք սկզբում անում ենք ձայնավարժություն, հետո նոր երգ։ Զարգացնում ենք, որտեղ մենք դասի ժամանակ մտածում ենք։ Մենք սովորել ենք, թե ինչ է նշանակում պատը, շախը և մատը։ Շախը նշանակում է, որ արքային ասում են փախի, թե չէ մատ կանեն, թե սկուպեն։ Ես սիրում եմ համակարգային խաղեր, այնտեղ մենք խաղեր ենք խաղում, մեկ էլ նոր բաներ են սովորում։ Մենք, որ մտնում ենք Scratch, իրա մեջ տարբեր ծրագիրներ կան։ Կարաս նոր հերոս տպես ինտերնետից։ Որ մեզ համար ճանշա պատրաստում, նա շատ լավ, նա բարի է։
լողի դասը շատ եմ սիրում, ու ես բոլոր լողերը գիտեմ, բայց դելֆինը մեկ-մեկ մոռանում եմ, համտերներով եմ հանում, համտիկուս ոչում եմ հանում, եմ համը մոտերով եմ հանում, շատ դժվար է։ Դամ սեր նկարեցինք, տղա ենք ներկել, սոսին ձեն ենք ու փակցրել ենք թղթերի վրա։ Մեր հանդեսում մի հատ տխուր պահ կա, բոլոր հեքիաթի հերոսները իրանց ընթերցողներին կոլցնեն ու ուզում են գտնեն։ Մեկը թագուին ասում է թագավորին. «Վաճական, վերջապես գտանք մեր ընթերցողներին»։ Գրքի հանդեսի համար ծաղիկների խումբը պատրաստվել է մեծ եռանդով։ Ամեն միսան մի ծաղիկ է՝ իր գույնով ու բույրով։ Նրանք միասին կազմում են մի ուրույն ծաղկեքունջ։ Ծաղիկ եմ նաև ես։ Ամենաշատախոս եւ խելացի ծաղիկը։ Որ սա մի մեծ ընտանիք է և ես իրենց մայրիկի փոխարինողն եմ։ Երեխաները յուրաքանչյուրն աչքի է ընկնում իր բնավորության առանձնահատկություններով։ Գիտեմ բոլորին անխտիր, բացի այն ինչ ցույց են տալիս իրենք, նաև այն ինչ կա իրենց մեջ իսկապես։ Իմ խնդիրը այս փուլում բավարարել նրանց բոլոր հարցերի պատասխանները։ Եվ ես կարծում եմ, որ հաջորդ տարիներին ևս այս նույն ոգևորությամբ, այս նույն եռանդով իմ բալիկները շարունակելու են իրենց աշխատանքը և ուրախացնեն թե ինձ առաջին հերթին և թե իրենց ծնողներին։